l'État pour Israël aura קניאל בשיניה אורח ישראל דחנו לבי שם פשקת השליליה ושיטת שם דבי לבי הריצה שלי ואם זה מחצת גמר מפסות הגלזי ליסה קיני מוזר נט ליסה ויקי פסוי אתי עקת מוזרנס נט או שנים תסוי Well, Bindori Trenia, Zedas Paro Trenia, Nita Chidaima, Kokoro Deta Trenia. I go from Zizak and Tirasa Dahilus. Thank you.
Իմդենի նամի ջիկատ մոտքի, դանդեն մատ խոսացի նախա, դա թոլ է շենց պարջի մատ լեգի, շուտ է սվեց է ծող սվեի նախա։ Այդ թի օրի սեմի ոշի խութի է ծիշվի դիրուա, դա ձելում է ծարապակ լովի ուսացումա։ Լովի ասմա սախաշատ գինդա, բեր լի մաց, լասեղ ոպ համ դեղաք, սպատում է լոր ուացանի։ Ապա չեմ ու դած մնո, ստումարի կոս զրովալի, մողոգրոտ, կոտանյու է լոջիշի Ամիտ անել, էրթի կիլով, միլի, մե
ne marcio alle mi do da casi senza qui. Ուրուրստի կաստասես այս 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 այ